Կտեսնենք ինչ է սպասում 2026 թվականի մարտ ամսին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի այրուզներին։ Սիրելի այրուզներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Ինչ գիտեք ինչ, այն այրուզները, ովքեր որ ամուսնացած են, ձեր տան մեջ մեծ հաջողություն է լինելու։ Հնարավոր է երեխայի ծնունդ, հնարավոր է ձեր երեխայի ամուսնություն, հնարավոր է թոռնիկի ծնունդ, հնարավոր է ձեր երեխան ինչ որ ուսումնական հաստատություն մտնի, հնարավոր է տան ձեռքբերում, որով դուք մեծ հաջողություն կունենաք, կուրախանաք։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, 2026 թվականի մարտ ամիսը դուք անընդհատ, հատկապես ձեր անձնական ոլորտում տարօրինակ հաջող էներգիա է մտնելու, հաջողությունը հաջողության հետևից։ Դուք անընդհատ հաղթանակով եք դուրս գալիս, լավ լուրեր եք իմանալու, լավ լուրեր և ուրախանալու եք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուզների ֆինանսական ոլորտում 2026 թվականի մարտ ամսին։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, եթե դուք աշխատանք չունեք, 100% կունենաք աշխատանք, կլինի աշխատանքի առաջարկություն։ Եթե դուք երկար ժամանակ սպասում եք, որ ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, սիրելի այրուզներ, դուք հնարավորություն կունենաք նաև ձեր սեփական գործունեությունը, ձեր սեփական բիզնեսը ունենաք։ Սիրելի այրուզներ, մեծ ֆինանսական հոսքեր է մտնելու և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն։ Հնարավոր է պետական, իրավական, առողջական դռների հետ կար պրոբլեմներ, դուք այդ պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակ։ Լավ լուրեր, սիրելի այրուզներ, ուրախ լուրեր, լավ էմոցիաներ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուզների առողջական ոլորտում 2026 թվականի մարտ ամսին։ Սիրելի այրուզներ, ձեր առողջական ոլորտում խնդիր չկա, պրոբլեմ չկա։ Եթե նույնիսկ դուք հիվանդ եք, հիվանդանոցում եք, մարտ ամսին կլինի առողջացում, կլինի լավացում, կլինի ապաքինում, դուք այդ հիվանդանոցի պատերը լավանալով, ապաքինվելով լքելու եք։ Հնարավոր է ունենաք երեխա, երկար սպասված երեխա, կամ երեխայի ծնունդ, կամ բեղմնավորում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի այրուզներ, 2026 թվականի մարտ ամսին։ Այո, սիրելի այրուզներ, հատկապես ձեր ֆինանսական ոլորտում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ինչ որ ձեռնարկել եք, ինչ որ նախատեսել եք, ձեր այդ երազանքը, նպատակը 2026 թվականի մարտ ամսին կատարվելու է։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի